Ջորջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Էլեկտրական ցանցերը զավթեցին Կարապետյանից, որ ինչ անեն։ Որ տան թուրքերին, թուրքերին էդ էլ են խոստվել։ Այսօր մինչև այսօր, ասենք, եթե նորությունները նայենք, ասենք ադրբեջանական մամուլին հետևենք, ինչ քայլեր որ կատարվում է, դա Ալիևի պարտադրանքն է։ Նիկոլ Փաշինյանը կասի իմ նախընտրական ծրագիրն է, չի ասի, դա կապ չունի։ Այսօր սպասարկում են Ալիևի օրակարգը Հայաստանում։ Որպեսզի թանկացնեն լափեն։ Անարդար էր։ Իրանք, որ իրանք հարստանան, ուրիշ ոչինչ։ Որ իրանք ուտեն, իրանց ձևով օգտագործեն, ի՞նչ է, թանկացնեն, թանկացնեն, ուրիշ ոչ մի բան։ Ժողովրդին ճնշման, բանի, ինչ են ասես, բռնապետություն էլ թե բռնապետություն է հիմա մեր երկիրը։ Այդ Նիկոլ Կոշյալ իրա շքախմբով բռնապետություն է։ Չեք տենում ինչ են անում։ Քիչ է էլի, իրաց փողերը քիչ է, էդ էլ են լափում էլի։ Քաղաքականությունը։ Ամեն ինչը քաղաքականությունից է կախված։ Դու կարող ես Սամվել այդ Սամվել Կարապետյանը իր կողքը լիներ, ոչ մի դեպքում էլ այդպես բան չլինի։ Շատ վատ։ Ներդրումներ չի լինել Հայաստանում։ Ով կգա այդքան փողեր կտնի մի բան կառնի կամ կծախի։ Չեն անի։ Որովհետև գարանտիա չունեն, մարդիկ փողեր են դնելու, չէ։ Մի օրվա մեջ եղածը առնեն ձեռից, ոնց կլինի տենց։ Սխալ են անում։ Իրանց մարդկանց նշանակեն, իրանց մարդկանց բերեն, իրանց թիկունք կլինի, որ իրանց պաշտպանեն։ Էդ է։